Հայկական մեդիա դաշտ բերեցին նոր լրագրողական մշակույթ, ստեղծեցին բազմազան ու բազմակարծիկ տեղեկատվություն ապահովող մեդիա գրագիտության նոր չափանիշներ։ Մամուլի աջակցության Ինտերնյուս կազմակերպությունը գրանցվեց Հայաստանում 1996 թվականին, 2013-ին վերանվանվեց մեդիա նախաձեռնությունների կենտրոն։ Փոփոխությունը միայն անվան մեջ էր, կազմակերպությունը շարունակում է գործել համոզմամբ, որ առանց անկախ և հզոր լրատվամիջոցների չի կարող լինել քաղաքացիական հասարակություն։ Մենք իսկապես փորձում ենք բերել այստեղ ազատ լրագրության, ժողովրդին ծառայելու լրագրության մշակույթ։ Ինտերնյուս թե մեդիա նախաձեռնությունների կենտրոն, ինչ անուն էլ ունենա, կազմակերպությունը Մանանա Ասլամազյանի համար միշտ հարազատ կլինի։ 20 տարի առաջ, երբ նրա գլխավորությամբ սկսեց գործել Ինտերնյուսը, լրագրողի համար բարդ ժամանակներ էին, 2 տասնամյակից նկատում է, հիմա ավելի դժվար է։ Ինֆորմացիոն թեղափոխության ժամանակ, citizen ժուռնալիզմի զարգացման ժամանակ փորձում է օգնել չկորցնել ամենակարևոր բաները, որ կազմում են ժուրնալիստիկան, այսինքն հետաքրքրություն մարդու նկատմամբ, ճշգրտություն։ Ինչպիսին կլինի մեդիա նախաձեռնությունների կենտրոնը 20 տարի հետո, 21-ի գլխավոր հարցն է, ինչ անվամբ ու ֆորմատով էլ լինեն, Նունե Սիմոնյանը վստահեցնում է, շարունակելու են նպաստել պրոֆեսիոնալ լրագրության կայացմանը Հայաստանում։ Անի Հակոբյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։